Սովորականից էլ տաղտկալի օրեր, ձանձրալի այն աստիճանի, որ ընդհանրապես լրագրողներով չէինք պատկերացնում, թե այդ օրը կոպիտ ասած ինչ նյութ պետքա տանք ընտեղից, այն աստիճանի մի օրինակ բերեմ, ասենք իմ գործընկերը, որ Ռոզանա Խաչատրյան, որ այն ժամանակ աշխատում էր Ազատություն ռադիոկայանում, իրենք երբեք չէին մնում հարց ու պատասխանի, ինքը երբեք չէր մնում, որովհետև հաղորդման հեռարձակման ժամերը շատ արդեն զուգահեռվում համընկնում էին ժամերին, երբ որ կառավարության հետ հարց ու պատասխաններ եւ ուղղակի չէին հասցնի ռադիո եթերին։ Այդ օրը այնքան որևէ բան չկար, նյութ չկար տալու, որ Ռուզանը համոզեց, որ թողեք այսօր ես մնամ կառավարության հետ հարց ու պատասխանի, որ գուցե այնտեղ ինչ-որ մի նյութ կլինի։ Ու դուք չեք հավատա, բայց ընդհուպ մինչև այն պահը, երբ որ այդ զինված խումբը մտավ դալիչ, Ռուզանը հաշուր էր գալիսից ու ասում էր, այսօր կյանքիս երազմանը, կյանքիս երազանքի իրականացավ, մնացել եմ հարց ու պատասխանի, մինչև եմ պահը, երբ որ Նայրին ու իր խմբակիցները մտան դալիչ։ 5-15, եթե չեմ սխալվում, համենայն դեպս ես ձայնագրիչիս վրա, դե ձայնագրիչս միացրած էր այն պահին, երբ որ Լևոն Բարխուդարյանը պատասխանում էր Աղասի Արշակյանի կարծեմ հարցին, եւ ես ձայնագրում էի ու շարունակեցի ձայնագրել, ձայնագրիչի մեջ ես այդ ժամը ֆիքսել եմ, ես որ հասկանամ, թե երբ է դա եղել։ Ամեն ինչ այնքան արագ եղավ, որ ճիշտն ասած լավ իհարկե չենք ֆիքսել, թե ով որտեղից մտավ, հա, հիշում եմ, որ առաջին դռնից ներս մտան Հունանյան եղբայրները, ու դրանից հետո շատ արագ մեկ էլ տեսնենք, որ դալիճում, այսինքն բոլորը պարկել էին այդ գրակոցների բանից, խնդիրն էն է, որ դրանից մի որոշ ժամանակ առաջ արտակարգ իրավիճակների ինչ-որ պատրաստության բաներ անցկացվում խորհրդարանում, հա, բերել էին, մանեկեններ էին գցել, որ բան առաջին օգնություն ցույց տալու դասընթացներ, ու ես իմ զգացողությունն եմ հիշում, որ առաջին պահին ես որ դա տեսա, իմ մոտ տպավորությունն էր, որ սա էլ գուցե ինչ-որ մի վարժանքա, հա, մինչև այն պահը, որ տեսա, որ դալիճում ոչ ոք չկա համարյա, այսինքն մարդ չի մնացել, ու գրակոցները ու Վազգեն Սարգսյանի հետ կիսաթեքված դիրքը տեսա, որ հետագա բոլոր 15 րոպեների ընթացքում անընդհատ գլուխս բարձրացնելով, թե ինձնից անկախ ես անընդհատ այն մարդկանց էի հայացքով փնտրում, որոնք գիտեի, որ կարող են, այսինքն նախ Վազգենին էի նայում, և երկրորդը փնտրում էի այն ժամանակ ներքին գործերի նախարար Սուրեն Աբրահամյանին, անեյանում, որ իրանք կարող են ինչ-որ կերպ հանգուցալու ձեր գուցե այդ իրավիճակները, բայց 15 րոպեի ընթացքում, երբ որ ես անընդհատ տեսնում էի, որ Վազգեն Սարգսյանը անշարժ է, հասկացա այն, որի աղետաբերն էլ ցավոք ես դարձա էլի, երբ որ դալիճից դուրս գալով ասացի, որ ինքը մահացած է։ Այն ինչ որ հասցրել եմ ես տեսել, գոնե առաջին շարքի վրա գրակոցներն եմ տեսել, մնացածները առաջին շարքի վրա գրակում էին նպատակաուղված, ու նաև ազգային ժողովի ղեկավարության վրա էլի նպատակային գրակոցներ էին, դրանից հետո տևական ժամանակ իրանք մոտները ոնց որ բաներ, մինչև կհանգստանային բան, իրանք անդհատ անկանոն գրակոցներ արձակում էին, բայց արդեն օդ։ Առաջին շարքում նստածների և երկրի ես ինքը ղեկավարությամբ գլխատելը տեսել եմ, իսկ հետո, թե օրինակ Լեոնարդ Պետրոսյանը ոնց էր սպանվել, որ ահագին հետ էր նստած, ինձ համար օրինակ անհասկանալի է, որովհետև ինքն հենց այնպիսի տեղ է նստած, որ թվում է իրան չպետք գրակոց հասնել։ Բայց երևի այնուամենայնիվ իրենք նախորոք որոշված թիրախներ էին ունեցել, բայց չեմ ուզում ընդհանրություններ անել։
Նրանք նախ ուղիղ եթեր պահանջեցին։ Եվ չէ, արժի որ ես ավերա, որտեղ տեսագրությունները կա ու բոլորն էլ կարող են տեսնել, թե իրանք ինչ էին վանկարկում, իմ առանձին եկել էր բաներով, օրենքների նախագծերով, ինչ-որ ժամանակ որ կառավարություն ստեղծելու, ինքը ինչ-որ բան ուներ, ենթադրություն կամ պատկերացում ուներ, որ հենց ինքը այդ գործողությունը անի, ժողովուրդը գալու է դեպի շենք և ինքն էլ դառնալու է երկրի ղեկավար, հա, և երբ որ լրագրողներին և ազգային ժողովի աշխատակազմի անդամներին դուրս թողեց Միստերի Դալիճից Գոհարի Սարգսյան խիզախ միջամտության հետևանքով, ինքը բոլորիս էլ համարյա բաներ անում, որ մենք բոլորս իր աջակիցը պետք է դառնանք, ժողովրդին կոչ արեք, ժողովրդին բերեք դեպի շենք, պատգամավորներին, որ ձայնն էլ տալիս խոսելու, բոլորին էլի նույնն էր ասում, որ կոչ արեք, որ ժողովուրդը հավաքվի դուրս գա փողոց, ինքը անընդհատ այդ հույսը ուներ, որ պետք է դա վերածի ինչ-որ մի յուրօրինակ ապստամբության, կամ էլ իրեն տենց հավատացրել էին, որ այդպես է լինելու։ Նայիրի Հունանյանը իմ համակուրսեցին է։ Նայիրի Հունանյանի հետ, Նայիրի Հունանյանը մեր կուրսից է եղել առաջին տարին, երբ որ մինչև կգնար բանակ, մի տարուց վերադարձավ։ Ես իրան ճանաչել եմ և որպես, այսինքն ոչ միայն որպես լրագրող, և իբրև համակուրսեցի, և հետո իբրև Ղարաբաղյան շարժման երիտասարդական գործիչ շարժումների կազմակերպիչներից մեկը, հետո երբ որ ինքը կուսակցական գործունեությամբ զբաղվեց, հետո երբ որ մեկնեց Հայաստանից ու վերադարձավ, էլի է ինք հանդիպել, այսինքն ես իրեն ոչ միայն որպես մասնագիտական գործընկերանի հետ կապված եմ ճանաչել։ Այն ժամանակ հոդվածաշար եմ գրել այդ անմիջապես դրանից հետո, որը միայն իմ իր ճանաչելու հետևանքը չէր, ուղղակի մի քանի մի խմբով կուրսի և կուսակցական և այլ բաներ, որով ավելի շփվել էին Նայիրի հետ, հավաքվեցին ու փորձում էինք բան անել, իր ասենց ասած դիմանկարը, հա, կազմել։ Առավոտում այն լույս է տեսել ընկեր Փանջունու դիմանկարը հոդվածաշարի տեսքով։ Եթե շատ կարճ ներկայացնեմ այդ ինչպիսիներ և այդ բանը, և դրա իմաստ էներ, որ մարդ է, որը միջալոց բավական հայտնի գործիչ էր Ղարաբաղյան շարժման տարիներին, ինքը երիտասարդական նստացույցերի և երթերի կազմակերպիչն էր, բայց ինչ-որ պահի գնաց Հայաստանից, վերադարձավ ու տեսավ, որ մարդիկ, ովքեր ում հետ ինքը սկսել էր, ինչ-որ բաների են հասել երկրում, իսկ ինքը մեղմ ասած պետք է զրոյից սկսեր, ինքը ահավոր ամբիցիոզ էր, ինքը շատ հավակնոտ էր, և սա իմ գլխավոր կասկածն է, որ այդ տեսակ հավակնությունների վրա շատ հեշտ էր խաղալը։ Նա չի զղջացել, ես այդ մասին ոչ թե ենթադրություն եմ անում, այլ ունեմ իմ տեղեկատվություն, որովհետև այս տարիներին այն մարդիկ, ովքեր իր հետ շփվելու առիթ են ունեցել, գոնե համոզվել են, որ ապաշխարելու բացարձակ մտադրություն չկա։ Անկեղծ ասած, ինձ համար զարմանալի է, որ 20 տարի անցկացնելով մենախցում, որը նույնիսկ այլ մարդկանց պարագայում ուղղակի կարող է իրենց հոգեկան խնդիրների առիթ դառնա, ինքը դեռ այդքան գիտակից է, որ հասկանում է, թե հասել այն պահը իրավական առումով, որ ինքը կարող է օգտվել այդ իրավունքից։ Ով որ մի քանի անգամ, երբ որ լուր տարածվեց, այս տարիների ընթացքում եղել է, երբ որ լուր տարածվեց, որ ինքը մահացել է, լրագրողներ են եղել, որոնք դիտանցքից նայել են իրեն, տեսել են, ինքը նստած բաներ ա գրում, ինքը այդ վիճակում էլ նստած ինչ-որ օրենքներ բաներ ա գրում, ինքը իրականության տենց գիտակցություն թվում էր, որ չունի, բայց արի ու տես, որ օրենքով ընձեռված իր հնարավորությունը բանալու հետ կապված բոլորովին չվարանեց։ Ամենա ինձ համար ցավալի բաներից մեկն էր, երբ որ սասնանցրերի հետ կապված դեպքերի ժամանակ ես քաղաքացիական ակտիվիստների, մարդկանց, որոնց մինչ այդ ավելի
Այ հարգում մեկ էլ հանկարծ էս տեսակ կոչեր հնչեցին, որ մենակ չթողեք այդ տղակին, նայրին էլ մենակ թողեցինք, եսպես եղավ։ Ես ահավոր ցավում եմ, որ մեր հասարակության մեջ արյան վրեժի, վենդետայի զգացումները հասել են աստիճանի, որոնք որ պատրաստ են արդարացնել ամեն ահաբեկչություն։ Ինձ համար և կարծում եմ այն մարդկանց համար, ովքեր այդ օրը դահլիճում էին, սա ուղղակի անհանդուրժելի է, որտեղ ես ինձ համար թվում է, որ քաղաքական պայքարում ինչպիսին է լինի իշխանությունը, մի սրբազան, եթե կարելի է, կանոն պետք է լինի, որ զենքով, արյունով հարցեր լուծելը պետք է բացառվի։ Ու շատ ցավում եմ, որ մեր հանրության մեջ տրամադրությունները այլ են։ Ես չգիտեմ, թե ինչ կարող է ասել, ես չեմ պատկերացնում, ես գիտեմ, որ ամեն ինչ անում էին, որ ինքը այն ժամանակ, այսինքն ամեն ինչ արվել է, որ ինքը խոսի, հա, և ինքը այն ժամանակ կարծես երևի թե ըմբոշխնում էր այդ հանկարծահասից հնարավորությունը, երբ որ ինքը կարար մեկի դեմ ցուցմունք տար ու այդ մարդու ճակատագիրը բանաներ, ինքը ինչ հնարավոր էր արել է արդեն։ Եթե նման ցանկություն ուներ, եթե ոչ անցած 18 տարիներին, ապա վերջին 2 տարիներին կարող էր անել, բայց ես չեմ տեսել իր, ես չեմ, ինձ հայտնի չի որևէ բան, որ նա խոսելու ցանկություն ունեցած լինի։ Պատկերացնում եք, թե 20 տարի առաջվա մարդը, որի մոտ երբևէ կրակոցի ձայն անգամ չէր եղել, ու դահլիճից չեմ ուզում սոսկա բան տենց արյունոտ տեսարաններից ձեզ վախեցնել, բայց վերջին բանը, որ ես տեսել եմ դահլիճից դուրս գալուց, դա Անդրանիկ Մանուկյանի դեմքն է եղել, որի կեսը չկար, և որը դեմքը ձեռքը մեկնել էր մեզ, օգնություն էր աղերսում։ Ես այդ դեպքից տևական ժամանակ հետո ոչ քնել էի կարողանում, ոչ էլ հաց ուտել, ուղղակի բոլոր չունեի այդ դրա ցանկությունները չկար։ Բնականաբար 20 տարի անց այդ ամեն ինչը արդեն բթացել է, բայց ես ես վստահեցնում եմ, որ երբ որ կարդացի այդ լուրը, որ ինքը դիմել է վաղաժամկետ ազատման խնդրանքով, իմ մոտ ինչ-որ դող սկսեց նյարդային,